այլ մեկական բուհերի խոշորացում երևի դուք լսել եք։ Դրա մասին նաև հանրապետության վարչապետը ելույթ ունեցել սեպտեմբերի 1-ին, հայտարարել, որ 16 պետական բուհերից նախատեսվում է, որ պետք է մնան արխիվացում ու նաև պատրաստված է կառավարության նաև գոյություն ունի արդեն կրթության զարգացման 2030 թվականների ծրագիրը, որում ևս ամրագրված է, որ մեր երկրում պետք է մնա առնվազն 8 պետական համալսարան, ու համալսարան չասեմ։ Նաև պատրաստված է բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի նոր նախագիծ, որում ևս այդ դրույթը ամրագրված է։ Եվ միավորվելու կարգով առնվազն 8 համալսարան պետք է դադարեցնեն իրենց գործունեությունը և միանան այլ համալսարանները։ Եվ այդ պլանների մեջ կա նաև Ռուսովի Աման պետական համալսարանը, որը նախատեսվում է միավորել և ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտը, Ռուսովի պետական ինստիտուտը, միավորել Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանը։